Վազգեն Սարգսյանը ասում է, ես իմ բառերով ասեմ, ինչ որ ես եմ ընկալել, լրագրողի հարցին պատասխանն ասում է, հա, այդ ամեն ինչը լավ է, իսկապես լավ է։ Խաղաղություն կլինի, կռիվ չլինի, ներդրումներ կլինեն եւ այլն եւ այլն։ Բայց ասում է, ոչ մեր ազգային շահերի հաշվին։ Ասում է, ես այդպես էլ ասել եմ ԱՄՆ-ում։ Այսինքն լավ առաջարկ է, բայց փաստացի մերժել է։ Իսկ ազգային շահ ասելով այդ պահին, բնականաբար Արցախի հարցի հետ կապված Արցախը թողնվելու էր Ադրբեջանի կազմում մեկ, ըստ իս, ինչ սահմաններով, ինչ կարգավիճակով եւ այլն, եւ այլն, շատ անորոշ էր։ Եվ կարծում եմ, որ հոկտեմբերի 27-ի իրական շահառուները, ովքեր որ եղել են, այս խնդիրն են լուծել։ Պատկերացրեք, մեծ Թուրան պրոյեկտը հո երեկ չառաջնորը չի ծնվել։ Հո դրա շահառուները, պատասխանատուները, կատարողները հո նոր չեն որոշվել, չէ՞։ Ես կարծում եմ դա նախորդ դարի 70-ական, 80-ականների պրոյեկտ է, շատ ավելի հեռու գնացող, որովհետև գերտերությունները, ասենք, պլանավորում են 50, 100, 150 տարվա կտրվածքով, այո։ Որովհետև այն գործերը, որ ենք պետություններում պիտի անեն, դա մի օրում չի լինում, կենաց չի, ցանկություն չի, հա, դա պրոցես է, 1, 2, 3 սերունդ կարող է փոխեն։